Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես շարունակում եմ թքած կպցրած մանկապարտեզների բացահայտման շարքը։ Տեսեք, հիմա ես գտնվում եմ Շենգավիթ վարչական շրջանում եւ գտնվում եմ հերթական մանկապարտեզի բակում։ Տվյալ մանկապարտեզը, սիրելի հայրենակիցներ, եկեք նայենք, Երևանի թիվ 147 մանկապարտեզն է։ Շինարարական աշխատանքները պետք է սկսվեին 2022 թվականի մայիսի 17-ին եւ պետք է ավարտված լինեին 2023 թվականի օգոստոս ամսին։ Հիմա, ինչպես գիտեք, 2025 թվականն է, սիրելի հայրենակիցներ, եւ 2025 թվականի մայիս ամիսն է։ Ոչ մեկ իմ խոսքից չփորձի ստորացվել, ստորացված չզգա, որովհետեւ, ինչպես գիտեք, սիրելի հայրենակիցներ, մեղադրանքը, որը որ ներկայացրել են ինձ եւ սպառնում է 5 տարի ազատազրկում, ինչի համար, որ բացահայտում եմ այս խայտառակ իրավիճակները, բացահայտում եմ կոռուպցիան, բացահայտում եմ, թե ինչպես է մսխվում մանկապարտեզների վրա ծախսվելիք գումարը, մեր բոլորի, ձեր բոլորի վճարված հարկերից, սիրելի հայրենակիցներ։ Ես դիմել եմ քաղաքապետարան եւ ստացել եմ պատասխան։ Պատասխանը ինչ է, սիրելի հայրենակիցներ, առ այսօր Շենգավիթի թիվ 147 մանկապարտեզի վրա արդեն կատարողականով 237 միլիոն դրամ ծախսել են այս մանկապարտեզի վրա, որը որ պետք է 23 թվականից գործեր։ Հիմա դուք գնահատեք, ժողովուրդ ջան, ու նաև բան, ուժային կառույցներ, դուք գնահատեք։ Եկեք շարունակենք, տեսնենք ինչ վիճակում է գտնվում մանկապարտեզը, ինչպիսի ողբալի վիճակ է։ Նոր տարվա խաղալիքներն ա ստեղ էլ բերած լսած։ Քաշեմ կպոկվի, կասեն, վայ, ասես պոկվում է, վայ, մեզի ասես մեր գլխին կպնի։ Սկոճով են կպցնում էս մարդիկ։ Անտենն է երևի, չգիտեմ։ Ձայնը լսվում է, ժողովուրդ, որ ամբողջությամբ փուջ եւ դատարկ է։ Վախենում եմ ուժեղ խփեմ, որովհետեւ ջարդվում է, կարող է իմ մեղադրանքը ավելի ծանրացնեն, ժողովուրդ։ Հիմա էլ ասեն պետական գույքն եք վնասել։ Ձայնը լսվում է։ Էս ինչքան է ծառայելու, ժողովուրդ, որ հանկարծ մի երկու հատ խփեմ, կջարդեն, ու մեկ էլ Հանրապետություն կուսակցությունը կսկսի իր ֆեյքերի ֆաս հրամանը։ Խի ես գնում քանդում։ Ինչի համար ես քանդում։ Չեմ քանդում, քանդված է։ Ոայ քու։ Այ քեզ բան, եկեք նայեք ստեղ։ Էն որ ասում են Բուչան, էն որ ասում են Պուտինը, Կիրիենկոն, տղեկ, մանկապարտեզն ուր է։ Երեխեքը մանկապարտեզ խի չեն գալիս։ Երեխեք մանկապարտեզ խի չեն գալիս։ Բարև ձեզ։ Կներեք, դուք ով եք։ Առաքելություն Հայաստանը, կներեք, ինչ է։ Իսկն մանկապարտեզի տարածքում հասարակական կազմակերպություն է գո։ Իսկն սեփական ձեր է, թե վարձով են տվել։ Բայց չեն անհատույց։ Իսկ ձեր կազմակերպություն, իսկ ինչ ձեր կազմակերպությունն ինչով է զբաղվում։ Տեսեք, ստեղ էլ նույն ձևի նոր տարվա լույսերն է շպրտած, ժողովուրդ։ Եկեք նայենք։ Այս մարդկանց մոտ ավանդույթ է, տեսեք, ժողովուրդ, ավանդույթ է այս մարդկանց մոտ, որ բերեն շատ նորմալ վիճակի է, հասկանում եք։ Եկող տարի փող դուս կգրեն ու կզարդարեն։ Շունիկ բալլուս։ Վթարային ելքն է, սիրելի հայրենակիցներ։ Երեխաներին փորձեն դուս գալ, ջարդվի կընկնի։ 237 միլիոն փող եք ծախսել։ Ու չփորձվեք ասել, բա ակտերը չենք ստորագրել։ Նիկոլ Փաշինյան, դուք հաշտ եք այն մտքի հետ, որ 230 միլիոն փող է ծախսվել գործակարգավարական նիստի ժամանակ Խորեն Հովհաննիսյան, ով որ Պապիկյան Սուրոյի հետ են կապում, հրապարակավ ասել է, որ 90% կատարողական կա։ 90%, 90% տեսնում եք, ստե ժողովուրդ։ Բարև ձեզ։ Մայրիկ ջան, դուք ստեղ ինչ եք աշխատում։ Իմ անունը Մեսրոպ է, մայրիկ ջան։ Ճանաչում եմ, լավ գիտեմ, իմ աղբորս անունն էլ է Մեսրոպ, լավ հիշում եմ ձեզ։ Հա, եկել եմ, որ այս մանկապարտեզը 23 թվականից պիտի բացված լիներ ու բացված չի։ 230 միլիոն փող են ծախսել արդեն։ Բայց բա սրա հսկողն ո՞վ է։ Միակ դրական, որը արձանագրում եմ, այս մեր բարի մայրիկն է։ Նայեք, այս մանկապարտեզը սեյսմականության խնդիր ուներ։ Այսինքն այս մանկապարտեզը պիտի չվերանորոգվեր, պիտի քանդեն, լրիվ սարքեն։ Այսինքն այս խնդիրն նաև կա։ սիրելի հայրենակիցներ, տեսեք, եթե այս խիճս կորցնեմ եւ մի փոքր բռունցքով հարվածեմ, արդեն իրենց կողմից այս կպցրած սալիկները կպոկվի եւ կջարդվի։ Հիմա որ քաշեմ դուրս կգա, նայեք, նայեք, նայեք։ Ժամանակակից դռներն են։ Այս ավագանու նիստը նվիրելու եմ ձեր մանկապարտեզին։ Չեմ ուզում քաշեմ, սենց լրիվ կպոկվի, կթափվի։ Իրանց արած կրիշի պատկերը նայեք աստաղի։ Նայեք ինչ վիճակ է։ Այսինքն մանկապարտեզի մասին շատ-շատ, իա, էս դուռն էս ինչ վիճակ, էս ոնց է ծառայելու, չգիտեմ։ Տեսեք, մանկապարտեզի տարածքը ծառայում է որպես պահեստ։ Եկեք դրականն ասենք, այս մարդիկ կարող էին այս լույսերը հանել, շպրտել դուրս, ոնց որ Մալաթիա Սեբաստիա համայնքում։ Հիմի Շենգավիթ համայնքում ես ողջունում եմ Ռազմիկին, թաղապետին, որ այս մարդը գոնե բերե պահել է ստեղ։ Այդ պարավոներն այտենց շպրտած է, հա։ Այս երբ որ ես դիմել եմ քաղաքապետարան սեյսմականության վերաբերյալ, հստակ տվել եմ, որ այս մանկապարտեզը սեյսմականության խնդիր ունի։ Այս ճաքերը բա սեյսմականության խնդիր ունի, ոնց են մտցրել վերանորոգման մեջ։ Ահա որ էլ էս ճաքերը նայեք։ Երեխեք երկու հատ հանդես անեն կփլվի էսի։ Այնտեղ նայեք հələ։ Էս սրանք որ չունեն, ես Այսինքն ստեղ էսի այս սարքածը արդեն սենց պոկվում է, հա։ Բերե փրփուրեն լսեմ, որ էս այ թքած կպցրած մեսի է։ Տեսեք, հերթական անորակ աշխատանքները, որը նույնպես, եթե այս մասը տեսնում եք, հարթությունների տարբերությունը եւ ակնհայտ է անորակ աշխատանքներ, եւ այստեղ էլ ձեռքով ուզենամ կպոկեմ։ Եւ այն պարագայում, երբ որ 280 միլիոն դրամ իրենք պլանավորել են եւ շուրջ չէ, 237 միլիոնն արդեն ծախսել են։ Այսինքն մի մանկապարտեզ, որի վրա ծախսել են 237 միլիոն դրամ, այս պատկերն է, բայց ամենավտանգավոր փաստը կայանում է նրանում, որ մանկապարտեզը վթարային կարգավիճակ ունի, այսինքն սեյսմականության պրոբլեմ ունի, թե ով է նախագծել, ով է թույլ տվել, ով է վճարել, նորից եմ կրկնում, մի հատ գնացեք հարցրեք Խորիկից, Սուրեն Պապիկյանի ընկերոջից։ Նորմալ չի, անկեղծ սա նորմալ չի, որ ճաքեր են տվել։ Սրա համար էլի, 2 տարի անցել, լավ, եթե սեյսմականության խնդիր ուներ։ Երրորդ տարին այսի։ Սիրելի հայրենակիցներ, այսպիսով ամփոփելով շրջայցը հերթական խայտառակ մանկապարտեզը, 147 մանկապարտեզը Շենգավիթ վարչական շրջանում, մենք արձանագրում ենք, որ 2023 թվականի օգոստոս ամսին պետք է հանձնված լիներ այս մանկապարտեզը։ Այս մանկապարտեզի վրա իրենք ծախսել են 230 միլիոն դրամ, 237 միլիոն դրամ, նորից եմ կրկնում, եւ մենք տեսնում ենք այս խայտառակ իրավիճակը, իսկ սրա համար զրո պատասխանատու, այսինքն չի եղել մի մարդ, ում վրա քրեական գործ կհարուցեն, մեկին պատժեն կամ հեռացնեն աշխատանքից։ Նույնիսկ մենք նկատում ենք այս հատվածում մանկապարտեզի, որ խոնավություն է ամբողջովին անձրևներից հետո, այս անձրևային եղանակներից հետո ոնց է խոնավությունը ամբողջությամբ քաշել պատերն իր մեջ։ Ու եւս մի բան ուզում եմ արձանագրել, բոլոր վարչական շրջաններում որպես Տիգրան Ավինյանի ներկայացուցիչ պատասխանատվություն կրում են վարչական շրջանի ղեկավարները։ Այդ անգրագիտությունը, որ խոսում են, որ վարչական շրջանի ղեկավարը ինչ կապ ունի սրա հետ, Տիգրան Ավինյանը գործակարգավարական նիստի ժամանակ շատ ուղիղ ասեց. «Իմ ներկայացուցիչներն եք վարչական շրջաններում»։ Եվ չեմ լսել մի գործակարգավարական նիստի ժամանակ, երբ որ մի վարչական շրջանի ղեկավարը հայտարարել, որ իմ վարչական շրջանում կա մանկապարտեզ, որը թքե կպցել են, պիտի գործել ու չի գործում։ Իսկ լռությունը նշանակում է կոռուպցիա, լռությունը նշանակում է համակարգված կոռուպցիա։ Տղեկ, մանկապարտեզի փողերն ուր է։ Սիրելի հայրենակիցներ, հիմա ակնկալում եմ, որ Հանրապետության կուսակցության կողմից սկսելու է մի բղավոց, մի աղաղակ, որ մենք չէինք ասում, որ մենակ Մասիվի թաղապետը չի, հաջորդը մյուս թաղապետին են թիրախավորելու, թիրախավորելու են բոլորիդ անխտիր։ Եթե մանկապարտեզի գումարները ծախսվում է ու այս պատկերն է, բոլորիդ անխտիր թիրախավորելու եմ։ Եվ քննչական կոմիտեն այն ջանասիրությամբ, որ գործը հարուցում է իմ վրա, թող գա գործը հարուցի մանկապարտեզն այս վիճակին հասցնողների վրա։ Թող գործը հարուցեն, որ 2 տարի է մանկապարտեզում երեխեքը չեն այցելում։ Այ դրա վրա գնան գործը հարուցեն, հասկացաք։